գովազդի միջոցով տեսնում են ինչ որ տուր փաթեթներ, կայթակղվում են նշված էժան գնից։ Դա սովորական խաբեբայություն է։ Վաճառողը ուղղակի չկա կամ երկրից փախել է։ Ինչի մեր գումարները հիմա հետ չեք տալիս մեզ։ Լավագույն դեպքում, չգիտեմ, 150 000 դրամ աշխատավարձ ստացող մարդիկ, ովքեր աշխատում են տարիով, որ գոնե 3 տարին մեկ օրինակ կամ 2 տարին մեկ գնան հանգստանալու։ Փող չունենք, բայց նոր տարի ենք անում։ Սպասում են, թե երբ պետք է էժան ակցիա լինի, որ այդ տոմսը վերցնեն, ռյուկզակը վերցնեն ու գնան։ Ստացվում է, որ մենք ռյուկզակով հանգստացող չենք։ Օթանավականից սկսած արդեն դուք պատասխանատու եք այդ մարդկանց էմոցիաների համար։ Ուղևորները մտել են օթանավ ու ծխի ուղակի խտությունից չեն կարողացել տեսնել։ Տուրիզմի ոլորտում գործակալությունների մեջ Հայաստանի պայմաններում կա առողջ մրցակցություն, թե նախանձը գերիշխում է։ Մեր պրոդուկտների հիմքում դրված է եղել առաջնորդին էմոցիան։ Ընկերներ, բարի երեկո, կրկին դիտում եք Wine Talks-ը, ես Մարինա Գրեգն եմ, հարմար տեղավորվեք, վերցրեք ձեր մեկ բաժակ գինին, որովհետև այսօր ևս շատ հետաքրքիր զրույց ենք ունենալու և տեղափոխվելու ենք ճամփորդությունների աշխարհ։ Ինձ կարող եք գտնել TikTok-ում, Telegram-ում, Facebook-ում և Instagram-ում, հղումները ներքևում են, նաև չմոռանաք բաժանորդագրվել YouTube-յան իմալիքին, որպեսզի ոչ մի կարևոր զրույց բաց չթողնեք, մենք սկսում ենք։ Իմ հյուրը օթերում է բարի բուն իմաստով։ Դիմավորեք Sky & More Travel ընկերության հիմնադիր տնորեն Գևորգ Խաչատրյան։ Բարի երեկո։ Բարի երեկո, Մարիա։ Օթերից մի անգամից Երևան, բարի գալուստ։ Գևորգը նաև իմ շատ լավ ընկերն է։ Գևորգ, ինձ համար իհարկե շատ մեծ անակնկալ էր քո ժամանակին լրագրող լինելը։ Առաջին հարցս պիտի լիներ այսպիսին, օրինակ ես, եթե չլինեի հաղորդավար, վստահ տուրիզմը կամ ավիացիան կլինեին իմ ամենասիրելի ոլորտներից մեկը ու ես շատ կուզեի աշխատեի այդ ոլորտում, զբաղվածությունս լիներ այդ ոլորտում։ Հիմա երբ որ ես իմացա, որ դու նաև լրագրող ես եղել, կարո՞ղ հաղորդավարների մոտ տենց ձգտում կա ինչ-որ ներքին, որ նկարտումներ, հա, ինչ-որ չափով կապված են լինում այդ ոլորտին, թե դա ուղղակի զուգադիպություն էր, շաբլոն հարց էլի, ինչու և ոնց հայտնվեցիր ավիացիան։ Նայեք, լրագրության ոլորտում հայտնվել եմ ավելի շատ երևի ընտանիքի խորհրդով, որտեվ հայրս ինքը ստեղծագործող է եղել, մինչև հիմա նաև ստեղծագործում է ու հուսանք մի օր կտպագրենք իր գիրքը նաև։ Ու այդպես ես ինքս էլ փոքր ժամանակ շատ էի սիրում հաղորդումներ դիտել, սիրում էի ինձ պատկերացնել ցանկացած հաղորդավարի դիրքում, հայլու առաջ կանգնելով, ինչ-որ նմանակելով, բայց զուգահեռ նաև ասեմ, որ փոքր տարիքից նաև շատ եմ ճանապարհորդել, որովհետև սկսած 6 տարեկանից, դա էլ արդեն մյուս նախասիրության արդյունքն է եղել, նաև 16 տարի պարել եմ ու մեր պարի խմբով այն ժամանակ շատ էինք գնում գաստրոլների։ Ինչ ես պարել? Հայկական, ժողովրդական, ավանդական, Քոչարի նաև, Յարխուշտա, Բերդ, այսքան դեր։ Օրինակ գիտես Ռոբը ինչ պարեր ա պարել։ Երկրորդ հարկերում ես Բերդին։ Ես Բերդի մենապարողն եմ եղել։ Նեմ որ երկրորդ հարկից իջնում ան ներքև ու սկսում է ձեռքերը թափահարելով սոլո հատված կա պարել։ Կինտոների մենապարողն եմ արել, այսինքն այդ ճանապարհը լրագրությունն ու ճանապարհորդությունը, լրագրությունը հետո դարձավ իմ մասնագիտությունը, բայց ճանապարհորդելը չդադարեցի, այսինքն ուզում եմ ասել, այդ ոլորտը պիտի շատ սիրես, էլի, որ զբաղվես։ Սիրել եմ ճանապարհորդելը, շատ եմ սիրել ու չի եղել մի տարի, հավանաբար, որ ես արտերկիր չգնամ, ու դուք պատկերացնում եք, եւի ես 88 թվի ծնունդ եմ, 90-ականներին ճանապարհորդելը դա մի քիչ ավելի բարդ էր, քան հիմա։ Իմ առաջին թռիչքը եղել է 5 տարեկանում, մենք հասակակից ենք, Կրասնոդար էի մեկնում։ Թռիչքս ես Յակ 42 օթանավեր կան, այն ժամանակ անվանում էինք թռչող տրակտորներ այդ օթանավերին, որտեվ շատ շատ բարձր ձայն էին հանում, էլ որ ասում եմ, այդ բախտ ժողովրդի մեջ կանգնած չէին դառնում, կանգնած նստած, ով ոնց կարողանար, իհարկե սա մեջը հումորով, հա, ծխում են, իհարկե, ովքեր ավելի վաղ տարիքի են կհիշեն նաև, որ հայկական ավիաուղիների ժամանակ եղել է դեպքեր, երբ որ հաճախորդ, այսինքն ուղևորները մտել են օթանավ ու
ծխի ուղակի խտությունից չեն կարողացել տեսնել, որ շարք պետք է նստեն, ինչ պետք է անեն։ Դու Արմենիա ավիաընկերության։ Ես եղել եմ Արմենիա ավիաընկերության, ի սկզբանե երբ որ մտել եմ ավիացիա, եղել եմ Արմենիա ավիաընկերության հասարակայնության կապերի տնօրենը, այսինքն ինքը խիստ չէր տարբերվում իմ նախորդ մասնագիտությունից։ Հա, մամլո խոսնակ, մամուլիս ասուլիս էլ։ Եվ արդեն մոտ 10 տարի է դու ընդ։ Արդեն հա 10 տարի ավիացիայում եմ ու իմ հայերական կողմի բարեկամներ, իրենք գրեթե բոլորը ավիատորներ են եղել, ավիաինժիներներ, միջև այս պահին նաև գործող ավիատեխնիկներ, ֆինանսիստներ։ Հա, թիկունքում եղել է, էլի այդ։ Թիկունքում եղել է, ու երևի ինձ թվում է, ես այդպես նաև բարի նախանձով էի միշտ հետևում, ու ոչ թե հետևում էի մասնագիտությանը, այլ ավիացիան ինձ համար ի սկզբանե միշտ եղել է այն վայրը, որտեղ դու կարողանաս շատ ճանապարհորդել, այսինքն առաջին հերթին ավիացիա հայտնվելու իմ նպատակը եղել է ճանապարհորդելը։ Հնարավորություն շատ ճանապարհորդել։ Այո, հնարավորություն շատ ճանապարհորդելու, ու քանի որ ես ինքս էլ նշեցի արդեն վաղուց ճանապարհորդում էի առանց ավիացիայում հայտնվելու էլ, իմ մոտ դա ուղղակի արդեն դարձել էր ձգտում, ու հետո հասկացա, որ լրատվական ոլորտում ճիշտ է։ Ես միգուցե իմ ասելիքը արդեն ասել եմ, բայց դա այն չէ ամեն դեպքում, ինչ ինձ պետք էր, այսինքն որտեղ դու պետք է գտնվես մի վայրում, որտեղ կարողանաս քեզ լիարժեք դրսևորել։ Հետաքրքիր գիտեք որն էր, որ ես էլի նշեցի, որ ավիացիայում ես հայտնվեցի լրատվության շնորհիվ, այսինքն ես Արմենիա ավիաընկերության հետ ինչպես կապվեցի, այն ժամանակ, երբ որ Արմենիա ավիաընկերությունը արդեն որոշեց, որ պետք է մուտ գործի շուկա, եթե չեմ սխալվում, 5 թիվն էր դա, 14 թիվը, 13-ին արդեն, 14-ին հենց սննկացել էր Արմավյան, չէ, Արմավյայից հետո կար, հիմա չեմ հիշի ավիաընկերությունը, ամնը թողինձ ներեն, ու այդ ֆոնին, երբ որ արդեն սննկացման եզրին երկու ընկերություն, մեկը սննկացավ, հետո երկրորդը սննկացավ, պատկերացնում եք լրատվության համար ինչ մեծ բում նորություն էր, երրորդ ավիաընկերությունն արդեն հայտնվում բան, ու ես մոտ աշխատեց լրագրողական հետաքրքրությունը, նյուխը, որոշեցի, որ ես պետքա առաջինը տեսանյութ նկարահանեմ Արմենիա ավիաընկերության մասին, իրենց պլանների մասին, ու շատ լավ եմ հիշում այդ օրը, մենք գնացինք ավտոմեքենայով Թբիլիսի, որովհետև սեփականատերը գտնվում էր Թբիլիսիում այդ ժամանակ, գնացինք ինքը տվյալ օրը ու չպլանավորված էր, ճանապարհից ենք զանգահարել, ուղղակի տենց գնացել ենք, իրենք մեզ չէին էլ սպասում, որ պետք է գնանք, ասել ենք Թիֆլիս, ասենք մենք եկել ենք բարև ձեզ, մեզ կարող եք ընդունել, այդ օրը չընդունեցին, բայց գնացինք լավ, տենց մեզ ռեստորանում վրացական խոհանոցով բավական հյուրասիրեցին, հաջորդ օրը նկարահանեցինք, եկանք, ու երբ որ եթեր գնաց նյութը, սաղ լրատվական դաշտը արդեն ինձնից կոնտակտներ էր խնդրում, հա դու ավտոմատ դարձար իրենց, հա ու ավտոմատ ոնց որ դարձա իրենց հասարակայնության հետ կապերի բաժնի պետը, ես իրենց համար մամուլի ասուլիս կազմակերպեցի, վեկան տեսան, տենց որ արդեն մոտ մի 100 լրագրող մեծ կոնֆերանս սրահում։ Սա խոսում է շատ մեծ ձգտման մասին, և եթե Գևորգին մի փոքր ավելի լավ ճանաչեք, կհասկանաք, թե ինչքան մոտիվացված է, և գիտես ինչն է հետաքր, իմ կարծիքով դու կարող ես շատ հանգիստ մոտիվացիոն տրեյնինգներ անցկացնել, որովհետև դու հստակ ունես մեխանիզմ, գիտես ինչ ես ուզում և գիտես ուր ես գնում։ Ինձ համար միշտ կներես, մոտիվացիոն մեխանիզմ ասվածը միշտ կենթանի օրինակներն են, այսինքն արդեն իսկ օրինակը, երբ որ քո աչքի առաջ է, դրանից լավ մոտիվացիոն, մոտիվացիայի աղբյուր դա չի կարա լինի։ Այո, բանը բայց բախտը բերել է ինչ-որ բաների հասնելուց հետո, որ բախտը ժպտացել է, հասկացել է, ստացվում է, ավտոմատ է, այդպես է դարձել, թե ինքդ ինչ-որ բաների միջով անցնելով ու հասնելով։ Չէ, իհարկե, դրա համար ասում եմ, որ բախտին չեմ հավատում, որովհետև աշխատանքը ինքը ամենամեծ այսօր գործիքն է, որը քեզ տանելու է այն կետին, որտեղ դու ուզում ես լինել, հայտնվել, բայց այդ աշխատանքն էլ պետք է քեզ մոտ, գիտես, թափթված չլինի, այսինքն դու պետք է հասկանաս նախ ուր ես գնում, ինչ ես ուզում անել, քո մոտ շատ ուրվագծված պետք լինի քո իսկ ճանապարհային քարտեզը, հա։ Ես գտել եմ քո հաջողության բանալին, դու միշտ մտածում ես, որ
ծախողելու տեղ չկա։ Միայն պիտի հաջող, այ դու քո վերջնակետը միայն հաջողությունը։ Դա գասեվին այնց, որտեվ ես ազարտ բառը չեմ սիրում, բայց այս պարագայում երևի ինքը ճիշտ գործածվող է, ազարտնիկ եմ, այո։ Դիմում եմ ռիսկի շատ ու լիքը կորուստներ եմ ունեցել ամեն հարցում, հա, ընկերական կլինի, աշխատանքային կլինի, դա ռիսկի հետևանքն է եղել։ Բայց տեսք, իմ կարծիքով նման մտածելակերպի եւ հաջողության հասնելու համար պետքա նաեւ որ քո շրջապատող մարդիկ լինեն այդպիսին, քեզ մոտիվացնեն, այլ ոչ թե հակառակը։ Էլի քննադատ են գուցե պետք եղած տեղում, բայց ավելի շատ քեզ ուշ տան։ Նայ, գիտես ոնց է, դու այսօր հայտնում ես այնտեղ, որտեղ դու ուզում ես, որովհետև դու հայտնվում ես թեկուս քո ընկերական շրջապատում, դու պետքա հայտնում ես այն ընկերական շրջապատում, այո, որը քեզ չի խանգարի, նվազագույնը գոնե, չի խանգարի իրագործել քո պլանները կամ քո ծրագրերը, ու այդ առումով, այո, ես իմ ընկերական շրջապատը փառք Աստծո այնպիսին է, որ երբեք չի եղել ու չեմ էլ զգացել, որ կարա լինի այդպես ինչ-որ խանգարող հանգամանք լինի, նախանց լինի, հետ քաշող, հա, գիտես, հետ քաշող չէ, բայց կան ընկերներ, որոնց հետ, չգիտեմ, այդ արդեն երևի ժամանակի առումով այդպես ստացվել, բակային ընկերներ, համասարանական ընկերներ, բանակային ընկերներ, նույն նախորդ աշխատանքի վայրի ընկերներ, այսինքն իրենք այո շարունակում են լինել քո ընկերները, բայց քանի որ դու արդեն ոլորտդ ես փոխում, ոչ թե կարգավիճակը դա փոխվում, այսինքն նպատակները երբ որ դառնում են տարբեր, ավտոմատ ստացվում է այդ բաժանումը, բայց դա չի կարելի տենց վերագրել, որ քո ընկերները քեզ լքեցին կամ դու քո ընկերներին լքեցին։ Չէ, ուղղակի ինչ որ փուլում ճանապարհները բաժանվում են, դա նորմալ է։ Հայկական մենտալիտետում մի քիչ դա չկա, ինձ թվում է, որ այդ գործերը լավացավ։ Հա, դե մեր մոտ հա, այդ էս գործերը լավացավ, արդեն էլ մեր այդ չի շփվում, մեր այդ չկա, չէ, գիտեք, օրը 24 ժամ, 24/7 ժամով հեռախոսի վրա լինող մարդու համար, աշխատող մարդու համար դա նորմալ է, բայց այսօր ցանկացած մարդով ինչ որ բիզնես սֆերայում է, ինքը միևնույն է մի բան է փնտրում, հանգստություն։ Լավ, այդ 24/7 աշխատելով, երիտասարդ լինելով այսքան, ի վերջո կյանքից ի՞նչ ես ուզում։ Հետք թողեմ ինչ որ մի կետում, որ որովհետև ես ուզում եմ հասկանամ, թե օրինակի համար 20 տարի հետո ես ինձ ոնց եմ պատկերացնում։ 20 տարի հետո, 25 տարի հետո, չգիտեմ, այսինքն ես չեմ ուզում լինեմ մի հատ մարդ, որը անհետաքրքիր է նույն իր շրջապատի համար, իրան տանեցիների իր ընտանիքի համար կամ ուղղակի անծանոթ մարդկանց համար։ Դրա համար միակ նպատակը դա է, ինչ որ մի տեղ, ինչ որ մի բան անել ու հետք թողել, այդ արդեն ապագայի խնդիրն է իմ, որը ես պետք է անեմ։ Երևի թե հենց այդ մղումն էլ քեզ բերեց Sky and More Travel, 9-10 տարի անց որոշեցիր ստեղծել քոնը եւ վերջերս հիմնադրվեց, ստեղծվեց Sky and More Travel ընկերությունը։ Իրականում Sky and More-ը ինքը որպես տուրիստական ընկերություն այն նոր է, ավելի շուտ tour operator ընկերություն նոր է, ինքը հիմնադրվել է անցած տարի հոկտեմբերին, 2022 թվականի հոկտեմբերին, բայց միջև այդ ինքը ուղղակի զբաղվել է չարտերային գովերա փոխադրումներով։ Ինչ է իր ուզում փոխել զբոսաշրջության ոլորտում, որ հիմնեցիր դա։ Նորություն, թարմություն, որովհետև հայկական շուկան շատ փոքր է ու լճացած է, իրոք լճացած է, որովհետև ընտրություն որպես այդպիսին շատ քիչ է, ու մի կողմից շատ քիչ է, մյուս կողմից էլ դու, ես որպես զբոսաշրջիկ, ես իհարկե ունեմ այսօր Հայաստանի Հանրապետությունում կան շատ, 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 շատ որակով ընկերություններ, որոնք էլի կենտրոնացված են իրենց մասնագիտությունների վրա, կան շատ ուժեղ մասնագետներ, բայց տոկոսային առումով շատ քիչ է, ու մյուս կողմից էլ դու հասկանում ես, որ տուրիզմի ոլորտը ինքը, այսինքն արտագնա տուրիզմը, եկեք ասենք, դեպի լճացում է գնում, որովհետև թարմություն չկա, նոր մոտեցում չկա, իսկ այդ ոնց է դրսևորվում, դրսևորվում է նոր պրոդուկտներով ու մտքերով,
ինչքան հետաքրքիր միտք դու իրագործես, այնքան ավելի պահանջված կլինես։ Օրինակ, ինչ նորություններ եք դուք բացահայտել, որ մինչև այսօր այլ տուր օպերատոր չէր առաջարկել։ Այ, մինչև մեր գլխավոր նորությունը անցնելը, ես կուզեի ֆիքսեի, որ մենք երկու շատ նոր հետաքրքիր product բերեցինք շուկա։ Առաջինը, օրեն Վիշին կնա տորտի, որ ասում են, դա մեր Նորվեգիայի տուրներ, որի տենց մեր թիմը մի քիչ մտավախություն ուներ, որովհետև ինքը իր արժեքով ավելի բարձր արժեք ունեցող, այսինքն ֆինանսական առումով տուր էր, խոսքը հյուսային Բևեռափ Հայլը տեսնելն է, որը տարին տարվա ընթացքում լինում է ֆիքսված ժամանակահատվածի համար։ Ես գիտեմ, որ կոնկրետ մարդիկ կան, ովքեր երկրպագու են։ Ինքը ժամանակահատվածը նոեմբերից մինչև փետրվարի վերջ ընկած ժամանակահատվածն է, բայց դա էլ, հա, բայց դա էլ ֆիքսված չի, այսինքն այդտեղ էլ բախտի գործունը կա, եթե այդպես ես դրա համար դե այդտեղ դիեզերքն է, հասկանու՞մ եք, այդ առումով էլի ոնց կդասավորվի տուրը, ինքը կոնկրետ հաշվարկների հիման վրա է արված, որովհետև եթե այսօր եղանակի տեսությունը կարելի է կանխատեսել, նաև կարելի է կանխատեսել իհարկե, թե երբ կարող է լինի հյուսիսափայլը, որ գնաս ու տեսնես, ու հյուսիսափայլը ինքը իրա հենց մեր այդ մեսիջն էր, որը նոր ու թարմ product էր, հա, դա մեր ֆիշկան էր, ու մենք հենց այդ product-ով ենք հիմա ավելի շատ հայտնի երևի տուրիստական օպերատորների ու զբոսաշրջիկների շրջանում, որովհետև մեզ արդեն իսկ այս փոքր ժամանակահատվածում հասցել են ճանաչել որպես այն էքսկլյուզիվ տուրեր անող ընկերությունը, ու Նորմանդիան Մոնսան Միշելը, որը էլի նոր product էր հայկական շուկայի համար, այսինքն մեր product-ների հիմքում դրված է եղել առաջին հերթին էմոցիան, եւ երրորդ product-ը իհարկե տրոպիկական նորությունն է հայկական շուկայի համար, Շրիլանկան։ Այդ Վիշինկան ես թողել էի վերջի համար, բայց հիմա կբացենք փակագծերը։ Sky and More Travel ընկերությունը արդեն ունի ուղիղ չվերթ դեպի Շրիլանկա հոկտեմբերի 20-ից 28-ը, եւ դա առաջին չվերթն է 9 օրյա, այո, 8 գիշեր եւ 9 օր, եւ մենք անում ենք խմբային տուր, այնպես որ անպայման, եթե ցանկացողներ կան, կարող են գրել եւ միանալ մեր հեքիաթային անմոռանալի տրիպին։ Ես նայեք, այո, իրոք այստեղ կարեւորը որ էմոցիաները ստանալու են, հաստատ ստանալու են այն, ինչ ուզում են, որովհետեւ լրիվ նոր ուղղություն է ինքը, այն առումով, որ դուք չեք տեսնի մեկ այլ երկրորդ երկիր եսպային գործող Հայաստանի Հանրապետությունում ուղիղ չվերթների մեջ, ես նկատի ունեմ, որտեղ դուք կարող եք տեսնել, ունենալ և օվկիանոսի ափին հանգիստ, տեսնել և ջունգլիներ, տեսնել աներևակալի լանդշաֆտներ, թեյի բարձրադիր պլանտացիաներ, հարուստ պատմամշակութային քաղաքներ ու հուշարձաններ, կենդանական աշխարհը, իրենց սնունդը, ամեն ինչը, այսինքն գեր հագեցած է Շրիլանկան, ինքը իհարկե այն կղզին է, իրան անվանում են Հնդկական օվկիանոսի ադամանդ, այդ առումով, որովհետև շատ անելիք կա, շատ տեսնելիք կա, ու միայն 8 օրը իհարկե բավարար չի դրա համար, բայց հուսով եմ, որ կսիրեն մեր հայերը, մանավանդ որ արդեն իսկ վիճակագրությունը, երբ որ մենք որոշել էինք նորոգությունը բացենք, ըստ վիճակագրության արդեն պարզ էր, որ ինքը տրանզիտ ուղությունների մեջ ամենապահանջված ուղությունն է Հայաստանի Հանրապետությունից, այսինքն մարդիկ 14-17 ժամ կտրում էին, գնում էին, հասնում էին Շրիլանկա։ Գևորգ, որոնք են հայերի ամենասիրելի ուղությունները։ Պաշտպանողի ու Եգիպտոսից։ Չէ, ծաղկածորի հնարավորություն շատ քչեր նայեր ունեն։ Նայեք, այստեղ սիրելի ուղությունը մի քիչ ես հարաբերական կասեի, որովհետև սիրելի ուղություն ասվածը գալիս է ֆինանսական միջոցներից։ Հետևաբար մի ժամանակ մեզ համար, եթե նշենք սիրելի, սիրելի էր Կոբուլեցին, ինչպես նշեցիք, հա, որովհետև կախված էր բյուջեից, հետո սիրելի է Եգիպտոսը դառնում, որովհետև էլի կախված, այսինքն բյուջետային ուղությունները իրենք երբ որ դառնում են մասայական, բայց չեն դառնում սիրելի, այսինքն պետք է տարբերակել, սա մասայական ուղությունն է, այլ տարբերակ չկա, ուղղակի Եգիպտոսն գնում, այլ տարբերակներ շատ կա, բայց քանի որ Եգիպտոսը ինքը բյուջետային տարբերակ է, այո, Եգիպտոսը լավ ուղ
ուղղությունն է, բայց հաստատ այն ուղությունը չի, որ կարելի է 5 տարի կամ 10 տարի շարունակ գնալ։ Այսինքն թե Գևորգ ջան, արի պարզ խոսենք, հա, Հայաստանի պայմաններում լավագույն դեպքում, չգիտեմ, 150 000 դրամ աշխատավարձ ստացող մարդիկ, ովքեր աշխատում են տարիով, որ գոնե 3 տարին մեկ օրինակ կամ 2 տարին մեկ գնան հանգստանալու, ունեն հավաքած Եգիպտոսի համար գումար, Եգիպտոսում հանգստանալու այդ չափի գումար, բյուջեի մասով, բյուջեի մասով, եւ ուղղակի այլ տարբերակ չունեն, ստիպված։ Ես նայեք, այստեղ ասում եմ, որ ռուսերեն պալկը դվուխ կանցախ, հայերեն հա անգլերեն են կարասած, թայտը թայտը երկու ծայր ունի, չէ՞, ճիշտ հարկանեցի հայասպետ։ Նայեք, նույն այսօրվա շուկան, որը Եգիպտոսի ու Դուբայի որը կա, ինքը նույն եթե վերցնենք համատենք մեր Շրիլանկայի ուղղության հետ, հա, դու հանգիստ կարող ես նույնը գնալ Շրիլանկա, էլի գնալ հանգստանալ մոտավորապես 700-800 դոլարով կարող ես, կախված է քո ցանկությունից։ Այսինքն այս դեպքում ինչ ես նախընտրում դու։ Ես չէ, որովհետև դե մարքեթինգային տեսանկյունից ընդհանրապես շուկան ոնց աշխատում, տուրիզմի շուկան։ Եգիպտոսի շուկայում այսօր եթե դուք հիմա ամառը ուզենայիք գնալ Եգիպտոս, դուք դες մի նշեցիք, որ չգիտեմ աստղաբաշխական մի թիվ ասցիք Եգիպտոսի համար, ամառը այս տարի շուկայում Եգիպտոսը ինքը համարվել է թանկ ուղություն, որովհետև 1 օքու համար նորմալ հյուրանոցը գնալ հանգստանալը դա 1200-ից 1400 դոլարն եղել 1 անձը։ Այն ժամանակ երկուսով էին գնում։ Երկու անձը 2800 դոլար, որը Եգիպտոսի համար թանկացում ինչից է եկել, պահանջարկից։ Պահանջարկը ինչից է առաջացել, ցանկությունից։ Ինչի՞ է Եգիպտոսը դարձել այդպես պահանջված, որտեղ այլ ընտրանք չի եղել։ Այսինքն սա զուտ շուկայական հարաբերություններ է, որը հանգեցրել է Եգիպտոսի շուկայի գնագոյացմանը, նման մեծ պահանջարկ ունեցող շուկան վերել է թանկացման։ Ու այս պահին, քան որ Հայաստանում վերջին իրադարձություններով նաև պայմանավորված է քաղաքական տարածաշրջանային, մեր մոտ մեծ հոսքը նկատվում արտերկրից, Ռուսաստանից, այսօր արդեն պահանջված է այլ ուղությունները նաև, որովհետև ռուսական շուկան, նույն եթե մենք անդրադառնանք, հա, որ մենք այսօր բնականաբար գաղտնիք չի ունենք մեր երկրում շատ ռուսաստանի քաղաքացիներ, որտեղ ովքեր իրենց բիզնեսով, տանեցիներով տեղափոխվել են, արդեն այստեղ են բնակվում, իրենք արդեն վճարունակ մասա են, ու տեղափոխվելա մի մասա IT տեխնոլոգիայի մասան, որը ցածր աշխատավարձներ չի ստանում, ու իրենք արհեստականորեն թանկացրել են տուրիստական ոլորտի շուկան, ու գնաճը նաև պայմանավորված է դրանով, հա, թեկուզ վերցնենք նույն ռեստորանները կամ այլ հայկական հյուրանոցներ, այսօր շատ դժվար է արդեն դարձել նախորոք, այսինքն առանց նախորոք ամրագրման գնալ ինչ-որ միտեղ ռեստորանում նստել, չգիտեմ, ընտրել կամ գնալ քաղաքից դուրս, ծաղկաձորը կամ դիլիջանը մեր համար ամառը դարձել էր արդեն անհասանելի բան։ Այսինքն շուկան վերեց այդ թանկացմանը, ու այս պարագայում արդեն մարդկանց ֆինանսական միջոցներն էլ հիմա գնալով դեպի ավելի բարելավում են, ոչ թե նվազում։ Դե այդ ռուսները, բայց Հայաստանում ապրող հայաստանի քաղաքացիներն էլ իրենք էլ մեծ, նայեք, այլ ընտրանք, քանի որ չկա, բայց դու ուզում ես հանգստանաս, դու այդ միշտ գտնում ես։ Մեզ մոտ ո՞նց է եղել, մենք փող չունենք, բայց նոր տարի ենք անում, մենք փող չունենք, բայց ընտրում ենք միշտ iPhone-ի ամենավերջին, չէ՞, այսինքն այդ մեր մոտ տենց է, այսինքն դա արդեն մի քիչ մեր, հա, մեր նախասիրության հարցն է, մենք միշտ այնքան չենք ապրում մեր համար, ինչքան ուրիշի համար, այսինքն սա ցավալի է իհարկե, բայց այդ փաստը, ու դա գործածվում է բիզնես ոլորտում, այսինքն դու գիտես հային ինչա պետք, հայը այսօր նոր բան լինի, ինքը առաջինը պետքա դա անի, երբ որ մանավանդ գնաց հետ եկավ մի 4-5 հոգու ընկերների մեջ էլ պատմեց, որ ես գնացի եկա, ինձ լավ էր, վսյո, արդեն հաջորդ անգամ այդ մի հոգինով գնացել է, եւս 5 հոգի ինչա որ գնացել է իր հարևանը դիմաց, ինքը պետք է գնա։ Այսինքն մեր շուկան Սարաֆանի ռադիոյի պես է աշխատում, մենք մենք այսպես ասում ենք, մեր մոտ փող չկա, բայց մենք կողմից զարմանում ենք, թե այդ փողը երբ ոնց է հայտնվում, որ մենք միշտ ունենք այն, ինչ ուզում ենք, ու միշտ ռեստորաններում լեփլեցուն է, հա, հա, այսինքն
ու ցանկացողը միշտ գտնում է, էլի։ Տուրիզմի ոլորտում, գործակալությունների մեջ Հայաստանի պայմաններում կա առողջ մրցակցություն, թե նախանձը գերիշխում է։ Մրցակցություն կա, բայց դա այն ցանկալի առողջ մրցակցությունը չի, իհարկե, որը կցանկանայինք տեսնել մեր շուկայում։ Շատ ընկերություններ աշխատում են առողջ մրցակցային պայմաններում, այսինքն փորձում են աշխատել առողջ մրցակցային պայմաններում։ Ես ունեմ լիքը գործընկերներ նույն տուրիստական օպերատորների շրջանակում, որոնք արդեն քանի տարի շուկայում են, բայց միևնույնն է, մեզ մոտ մեր հայկական շուկան մի քիչ փոքր շուկա լինելով հիմնված ավելի շատ կապերի վրա, քան բիզնեսի, առողջ բիզնես անելու, առողջ ինչ-որ մի բան սերմանելու, ընդհանուր ոլորտը փոխելու ու այդ առումով լիք անելու բան կա։ Շատ մեծ անելիքներ ունենք այս ոլորտում ու մենք մեր մասով էլ նաև Skyndmore-ը մենք ինքներս նախաձեռնել ենք հիմա պրոյեկտ, որը միտված է լինելու մեծ կրթական համակարգի, այսինքն տուրիզմի ոլորտում մասնագետների ներգրավման միջազգային կառույցի հետ հիմա բանակցում ենք փակագծերը չբացեմ։ Այս պահին պայմանագրերը շուտով ուսում կստորագրենք, որ կրթական ոլորտը ավելի զարգացնենք այստեղ, այսինքն որովհետև կապերը լավ բաներ են, բայց կապերը պետք է օգտագործել իշխ ընդհանուր շուկայի, ոչ թե ի դեմ ինչ-որ մեկի, հա, այսինքն մեզ մոտ դա հիմա շատ է արմատավորված, դու գիտես։ Էքսկլյուզիվ է վերցնում, հա, թե ինչ չեն թողում, որ մյուսները այդ ուղղությամբ դրվեն։ Այդ կա, որովհետև այսօր դա էլ լավորից չի, ինչի համար, որովհետև հայկական շուկան քանի որ փոքր է ու այսքան փոքր էր այն ժամանակ, հա, ու մի ուղղության վրա, երբ որ լինում են մի քանի օպերատորներ, արդեն իսկ ասում եմ, եթե կիսելու բան չկա, ի՞նչ կիսես, որովհետև շուկան ինքը փոքր է, դու չես գործունեությունը ծավալում Ռուսաստանի Դաշնությունում կամ Ամերիկայի Միացյալ Նահանգներում կամ Եվրոպայում, որտեղ որևէ տարբերություն չկա, քանի հատ եվրոպական ուղղություն կունենաս կամ քանի հատ Եգիպտոսի ուղությամբ չվերթ կդնես։ Հայկական շուկայի պարագայում դա խնդիր ա եղել, այսինքն շուկայի փոքր լինելն ա հանգեցրել ոչ առողջ մրցակցային պայմաններին, բայց ես վստահ եմ, որ դա շտկվող ա, պահանջարկի մեծացման պարագայում ավտոմատ իրավիճակը շուկայում կկարգավորվի, ու եթե մասնագետներն էլ իրենք լինեն ավելի կրթված ու հարցին մոտենան մասնագիտական տեսանկյունից, բիզնեսի տեսանկյունից, լիքը բան կփոխվի։ Այստեղ նոր ընկերության մուտքը շուկա դիտարկվում է ոչ թե իշա ոլորտի զարգացման, իշա ոլորտի բարելավման, որ գան, նստեն, օգնեն, խորտան, այլ ընդեմ ինչ որ մեկի, հա, մտածում են իրենց գործը իրենց ձեռքից վերցնում։ Հա, հա, այսինքն սա կա, դա էլ արդեն նշեցի ինչի հետևանքն է, առաջինը շուկայի փոքր լինելն է, բառացիորեն ասում ես այն, ինչ որ հիմա ու ինձ չի թվում իրականում, որ դա միայն տուրիզմի ոլորտում է, էլի, դա ընդհանուր շուկայի փոքր լինելն է, որ բոլորը ուզում են մի բան անել, բայց բոլորը քչով չեն ուզում բավարարվել։ Այսինքն դու անում ես մեծ ինվեստիցիաներ, իսկ այսօր օդանավարձակալելը ու որևէ ուղղության վրա աշխատացնելը, վստահեցնում եմ ձեզ, առաջին հերթին ֆինանսական բեռը մի կողմ դնելով, դա շատ մեծ պատասխանատվություն է, սկսած չվերթների ժամանակին իրագործումից մինչև անվտանգության մեխանիզմներ, որը պետք է կիրառել, որովհետև դու գործ ունես մարդկային կյանքերի հետ, դու գործ ունես մարդկանց հանգստը իդեալական կազմակերպելու հետ։ Ավիացիան ինքը, տուրիզմը շատ էժան ոլորտ չի, այսինքն դա սուպերմարկետ չի, որտեղ կարող ես մտնել ու տեսնել 15 ընկերության արտադրություն թթվասերի կամ չգիտեմ ինչի, այստեղ մեկ պրոդուկտի արժեքը $2000 է, հա, կամ $1000 է, ու այստեղ ռիսկերն էլ է մեծ։ Առաջին հերթին իմ խորին համոզմամբ տուր օպերատոր ընկերությունները պետք է անպայման ժամանակի ընթացքում նաև իրազեկված լինեն ավիացիայից, տեղեկացված լինեն օդանավից, օդանավի կառուցվածքից, չգիտեմ,
թռիչքների կազմակերպումից ոնց վրա լինեն, ոնց է այդ ամեն ինչը կազմակերպվում, այսինքն ընդհանուր այսօր, որովհետև միայն օքեյ տուրփաթեթ վաճառելով չի, հասկանում եք, դու պետք է հասկանաս օթանավի ընդհանուր տեխնիկական վիճակից մոտավոր պատկերացում պետք է կազմես, անձնակազմը ով է, պետք է պատկերացում կազմես, ամեն մանրուք կարևոր է, եղանակային պայմանները պետք է, ամեն ինչն է կարևոր, ոլորտը շատ ռիսկային է, ինքը այդ առումով ռիսկային չի, ավելի շատ ռիսկային է ֆինանսական տեսանկյունից, որովհետև դու մեծ գումարների հետ գործում ես, բայց պատասխանատվության շատ մեծ չափաբաժին է իր մեջ պարունակում, որովհետև ես չեմ կարողանում քնեմ, եթե գիտեմ, որ այդ օր տվյալ օրը ունենք օթանավ, որը օթում է։ Ինձ թվում է օթանավականից սկսած արդեն դուք պատասխանատու եք այդ մարդկանց էմոցիաների համար։ Ավելի շուտ պատասխանատու ենք դեռ այն ժամանակվանից սկսած, երբ որ պլանավորել ենք, որ այդ չվերթը պետք է իրագործվի, պատասխանատու ենք այն ժամանակվանից, երբ որ զբոսաշրջիկը բացեց քո ընկերության դուռը, մտավ ներս ու վերցրեց քո, այսինքն ամեն ինչ պետք է զբոսաշրջիկի համար բաց լինի, հասկանալի լինի, ինքը ու իրան բացառապես վստահեցնեմ, չի հետաքրքրում, թե քո օթանավը ինչի է ուշանում, ինչի է օթանավ փոխվում, ու այդ մշակույթն էլ մեր մոտ չկա, Եվրոպայում դա վաղուց ձևավորված է այդ մշակույթը, որովհետև երբ որ դա էլ գալիս է քանակներից, երբ որ դու օրեկան սպասարկում ես, օրինակ Եվրոպայում, հա, օրական հազարավոր չվերթներ են տեղ ունենում, այսօր 3 վայրկյանը 1 օթանավ վայրի չկա տուն աշխարհում, 3 վայրկյանը 1, հետևաբար այն տեղերում, որտեղ քանակական մեծ է, մարդիկ արդեն նորմալ են վերաբերվում չվերթների ուշացումներին, որովհետև գիտեն, որ այսօր ոչ մի ընկերություն իր շահից ելնելով չի կարա այնպես անի, որ օթանավը ուշացում տա, այսինքն զուտ ֆինանսական շահ հաշվի առնել։ Մերոնք դա վերածում են սիմվոլիկայի, ուրեմն մի բան այն չի։ Սիմվոլիկայից բացի մեզ մոտ մի քիչ բան է, որ անընդհատ չգիտես ինչի կա այդ կարծրատիպը, որ իրենք մտածում են, որ իրենց ինչ-որ մի տեղ ուզում ես խափած լինես, երևի կամ գցած լինես, հա, ու ի դեպ էդ էլ է շատ վատ, էդ մեր տուրիստների մոտ էլ պետք է փոխվի, որովհետև վստահության մասին խոսելիս չենք կարող չանդրադառնալ այն դեպքերին, երբ որ օրինակ մարդիկ Facebook-ով, գովազդի միջոցով տեսնում են ինչ-որ տուր փաթեթներ, կայթակղվում են նշված էժան գնից, եւ ինչքան դեպքեր են եղել, որ մարդիկ գնել են անգամ այդ փաթեթը եւ հետո պարզվել է, որ վաճառողը ուղղակի չկա կամ երկրից փախել է։ Այստեղ չես կարծում, որ ռիսկայինը նաեւ այն է, որ մարդկանց կողմից նաեւ վստահելի տուր ընկերությունների, տուրիստական ընկերությունների հետ կապված է արդեն կորում այդ վստահությունը, որտեվ վախենում են խապված լինել։ Դա գալիս է էլի շուկայի փոքր լինելուց, որովհետև նախ խոսքը ինչի մասին է, այսինքն նախ տարանջատենք մարդը, եթե մտել է մի ոլորտի մեջ ու նման պատասխանատու ոլորտի մեջ ու չի տիրապետում ոլորտին, ինքը վստահ է մի սկզբանը չի մտել այդ ոլորտ ու ուզեցել է միանգամից գցի։ Ո՞նց է դեն ստացվում, որ գցում են ու թռնում են։ Ո՞նց է ստացվում, ես ինչ-որ փաթեթ որոշեմ վաճառեմ, մարդիկ գումարը փոխանցեն, ես ֆինանսական ռեսուրսների, եկեք գրական մոտենամ այդ հարցին, ֆինանսական ռեսուրսների ոչ ճիշտ կառավարումից է գալիս, որովհետև դու պլանավորում ես, որ դրել ես մի հատ ուղղությամբ չվերթ, խոսքը չի վերաբերում այն դեպքերին, երբ որ դու գնացիր առաջ սովորական տուր փաթեթ ու հետո չստացար, դա սովորական խաբեբայություն է, այսինքն դրան ուրիշ անուն տալ այս պահին չի կարելի, հա, այդտեղ ուղղակի չկա, երկու տարբերակ կա, կամ դու ի սկզբանե մտել ես արդար նպատակներով, չես կարողացել ճիշտ կառավարել քո բիզնեսը, ինչը հանգեցրել է ֆինանսական կորուստների, ու դու ի վիճակի չես եղել այդ ֆինանսական ռեսուրսները ապահովել քո տուրիստներին ուղարկել հանգստի, սա մեկ սցենարն է, երկրորդ սցենարը, երբ որ դու ի սկզբանե մտել ես ոլորտ, հասկանալով որ գործ ունես մեծ փողերի հետ, հավաքագրել ես այդ գումարները ու չես արել դա, այսինքն այստեղ երկու տարբերակ կա, հա, հետևաբար մենք երբ որ այդ խնդրին շատ ենք բախվել, որովհետև ավիացիայում աշխատելու տարիները մի բան սովորեցրեց ինձ, կովիդի ժամանակահատվածը վառ օրինակ, երբ որ մի օրում ընդհանրապես փակվեց ամբողջ օթային տարածքը աշխարի, ինչ որ մի հատ երկրի չէ,
հա, բավականաչափ մեծ քանակի տուրիստներ, ուղևորներ մնացին օդից կախված, չստացան մատուցվող ծառայությունները, որի համար իրենք վճարվել էին, հա, բողոքի մեծ ալիք բարձրացավ, բայց մյուս կողմից գիտակից մասակար, որ հասկանում էր, որ դա նորմալ է, հիմնական բողոքը նա էր, որ ինչի մեր գումարները հիմա հետ չեք տալիս մեզ։ Դեք դա կարծում եմ այն իրավիճակն էր, որ հասկանալի է այս պարագայում։ Այդ պարագայում աշխարհը խառնվել էր իրար։ Հա, բայց էլի խնդիր էր, գալիս էին ասում են՝ մեր գումարը տվեք։ Մենք խոսքը մենք ասելով հիմա ես նկատի չունեմ Skyndmore-ը այդ տարիներին չկար Արմենիա ավիաընկերության պարագայում, հա։ Երբ որ դու ավիացիայի մեջ տարեկան տեղափոխում ես 400 000 ուղևոր, իսկ այդ վաճառքը տեղի չունենում հենց այդ պահին, այսինքն դու վաճառում ես փետրվար մարտ ամսին, դու արդեն վաճառել ես մինչև հաջորդ տարվա մարտ ամիս, այսինքն մի տարվա տոմս կա քեզ մոտ վաճառված x %-ով ցանկացած օթանայի վրա, դա խոսքը գնում է մոտավորապես 10-15 միլիոն կամ 20 միլիոն 30 միլիոն դոլարի մասին։ Ընկերությունը, որը այդ գումարները իրա մոտ պահել է, եթե ինքը այդ պահին այդ գումարները ուղակի վերցնի ուտա ուղևորներին, ինքը պետք է դուռը փակի, գնա տուն, ու տենց մի ավիաընկերություն չէ, 3, 4, 5 բոլոր ավիաընկերությունները, որովհետև գումարների հոսքը բիզնեսի կառավարման մեծ կարևոր գործոնն է, հա, ու այդ պարագայում դու մարդկանց գումարներն ես ուղակի սառեցնում, ասում ես, օքեյ, երբ որ իրավիճակը կարգավորվի, կգաս ու կթռնես։ Մենք չունեինք մի հատ դժգոհ ուղևոր, որը գնել էր տոմս ու չէր գնացել, չէր հետո հետագայում չէր թռչել, չէր օգտվել ծառայությունից։ Իսկ խաբեբայության պայմաններում կա ինչ-որ կառույց, որը կարող է հսկել ու արգելել նրանց գործունեությունը։ Ոլորտը կարգավորված չի այդ առումով ընդհանրապես, բայց հիմա, հա, այսինքն մեզ մոտ գիտեք ոնց է, մեզ մոտ անհատական դեպքերի վրա է, այսինքն գնացիր, բողոքեցիր, այսինքն դրանով զբաղումը չգիտեմ որ կարծես քնչական կամ քրեական, ես այդ իրավական կարծեսներից տեղեկացված չեմ շատ, բայց ոլորտի կարգավորման առումով պետքա մշակվի մեխանիզմ, որ այն ընկերությունը, որը մուտքա գործում շուկա, արդեն իսկ ի սկզբանե ցույց տա ֆինանսական բավարար հիմքեր, որ այս շուկայում կարողանա գործել։ Հա, որովհետեւ նախապես ոլորտը կարգավորվի եւ իմանան ում թողնեն, ում չէ։ Ավիաընկերությունների պարագայում օրինակ դա շատ հստակ կարգավորված է, որովհետեւ դրա համար սննկացող ավիաընկերությունների թիվը քիչ է։ Որովհետեւ այսօր եթե դու ուզում ես բացել ավիաընկերություն, դու պետքա հստակ ֆինանսական դեպոզիտներ ունենաս, այսինքն ֆինանսական հոսք պետք ունես, կապիտալ որոշակի պետք ունես, որը պետքա քեզ օգնի, որ դու եթե հանկարծ, եթե քո օթանավերը կանգնեցին, այդ գումարը գործարծվի տվյալ ուղևորներին, գումարները վերադարձնելու ծառայությունները մատուցելու համար։ Ավիացիայի մասում դա կա, տուր օպերատորների շրջանակում դա չի գործում, տուրիստական գործակալությունների մոտ դա նույնպես չկա, հետևաբար զրոյական ինվեստիցիայով մտնելով շուկա, բացելով 100 քառակուսի մետր գրասենյակ, դնելով 2 համակարգիչ Facebook-ում $5 գովազդանելով, ռիսկը մեծ է, որ դու այսօր կարաս խաբես ուղղակի, հա, բայց մարդը, որը գիտի, որ ինքը եթե մտել է տվյալ ոլորտ ու ունի վճարելու դեպոզիտի պես ինչ որ մի գումար $100,000, $200,000, ինքը հաջորդ նախ կմտածի արդեն այդ ոլորտ մտնելուց առաջ արժի մտնեմ թե չէ։ Մոնիտորից այս կողմ գտնվող մարդը, տուրիստը, ով տեսնում է եւ այդ գայթակղությանը գնում ու խայծը կուլ է տալիս, կան ինչ որ պրիմիտիվ կետեր, որոնց հետեվելով կարելի է խաբեությունը տարբերել ճշմարիտ ինֆորմացիայից։ Պայմանագիր։ Այսօր շատ տուրիստականներ կլինեն հավանաբար, ովքեր ձեր մատուցած ծառայության համար պայմանագիր չեն առաջարկում ուղղակի։ Պայմանագրով դու գոնե քո ռիսկերը մինիմալիզացնում ես։ 1. Երկրորդը, եթե դու գնում ես ինչ-որ մի ուղություն գնելու Եգիպտոս օրինակի համար, դու գիտես, չէ, որ տվյալ ուղությունը իրականացնում է X ավիաընկերությունը։ Օքեյ, միչև գնալը
տես, որ քեզ միջև քեզ առաջարկան էլի, եթե դու մտավախություն ունես, որ քեզ կարող է խապեն, մի հատ ինքդ փորձի research անել շուկայում, հասկանալ ինչ չվերթներ կան, ինչ հյուրանոցներ կան, որ օրերին այդ չվերթները, որ ավիաընկերությունն է իրականացնում, ինչ արժի է տոմսը, մի հատ քեզ համար փոքր research արա, որովհետև դու փոքր գումար չես վճարում, նոր գնա մոտեցի ընկերության, ասա այս չվերթով, այս հյուրանոցը ես ուզում եմ գնամ հանգստանալու։ Մեզ մոտ այդ մշակույթը բացառ գրեթե չկա։ Դե մեզ մոտ տեսնում են, օրինակ գրված է ամենահաճախը Եգիպտոս, սկսած $290-ից ու վերջ, մարդիկ գնում են։ Չէ, այդքան կա, սկսած գները, հա։ Դե, Ռոբ ջան, սենց ասեմ, հա, հիմա նույնը ես քեզ հարց տամ, զուգահեռ հարց, դե շատ հայտնի low-cost կամպանիաներ, որոնք թռնում են, նույն Wizz-եր, ժամանակին Ryanair-ը, որը Հայաստանում չվերթներ իրականացնում, Երևան, Միլան, 49 եվրո, ռեալը թե չէ։ Հա, 49 եվրոն ես ձեզ վստահեցնում եմ, որ… Ես տեսել է Երևան, Միլան 29 եվրո։ Չէ, նկատ ունեմ 29 եվրո, ինքը ձեզ համար որպես այդպիսին ռեալը, թե չէ, այսինքն ինքը ռեալ այն առումով, հա, որ Wizz-ին գիտենք որպես ավիաընկերություն, բայց 29 եվրոն դա այն արժեքը չի, որով դու կարողանաս տվյալ ծառայությունը մատուցել ընդհանրապես, հասկանում եք, օթանավը եթե ունի ընդամենը 180 նստատեղ, 180 նստատեղը եթե այսօր կարճ բազմապատկենք 49 եվրոյով, որը մոտավորապես ձեզ անելու է 8000 եվրո, 8000 եվրոն անգամ Երևան, Միլան ուղղության ընդհանուր կես ծախսած նավթի գումարը չի։ Բա այս դեպքում ի՞նչն է մոտիվը։ Առաջինը դա տվյալ ակցիաները, որոնք դրանք ակցիաներ են ժամանակավոր, որոնք գործում են ընդամենը ու ամեն ավիապերիվոշչիկ դա անում ընդամենը 4-5 նստատեղով ոչ ավել, ու հասարակության մոտ ձևավորվում է կարծրատիպ, որ օ՜, այսինչ այժմ գնանք Wizz-ը ամենաեժանն է, Ryanair-ը ամենաեժանն է, Եգիպտոս 200, նույն Եգիպտոսը արդեն անցնում է, այսինքն նույն մեխանիզմն է գործում, $290, բայց հետո գնում ես, հասնում ես տեղ, հասկանում ես, որ այդ $290-ը, որի համար դու գնացել էր, ավտոմատ մեկ էլ դարձավ $500, որովհետև $290-ով քեզ առաջարկում են մի հատ X հյուրանոց, որ դու անգամ այդտեղ միգուցե քո թշնամուն չէիր ուղարկի հանգստանալու, ու այդ գումարը մեծանալու հետ պարալելնի, արդեն դու արդեն եկել ես այնտեղ, այստեղ գործում է արդեն վաճառքի մենեջերի խորամանկությունը, թե ինքը ոնց անի, որ դու այդ 290-ից ու միջև 350-380 անցումը չհասկանաս, ոնց ավել $100 վճարեցիր ու գնացիր մի քիչ ավելի ցիվիլ հյուրանոց։ Նույնը Wizz-ի պարագայում կամ low-cost-ի պարագայում, դու տեսնում ես գովազդը 29 եվրով, 49 եվրով, մարդիկ կան օգտվում են, դու քանի անգամ եք օգտվել։ Կարող է մի տարվա ընթացքում հաճախ ճանապարհորդողը օգտված լինի ընդամենը 1 անգամ, բայց փոքր շուկաներում դա, ասում եմ, շատ արագ է տարածվում, այն էլ մեր շուկայում, վայ 29 եվրո, օքեյ ժողովուրդ, 29 եվրո, բայց դա այտենց լատերեի պես բան է, հասկանում եք, դու կարաք հիմա մտնեք, տեսնեք 29-40 եվրո, այդ պահին գնացիդ, բայց դա ընդամենը, ասում եմ, բառացել 4-5 տեղ է ընդամենը օթանավում, ոչ ավել, որը որպես մարքեթինգային քայլ է գործածվում ու տարածվում է, որ օքեյ, այս ընկերությունը այժմ է, բայց նույն ընկերությունը հիմա մտնենք նայենք վաղը կամ վաղը չեմիսորվա չվերթը, հասարակ բան research ոչ մեկ որը չի արել երբեք իրականքում, կտեսնեք, որ նույն Wizz-ը, նույն Երևան, Միլան, Երևանը ծախում է $300-ով, $400-ով։ Ինձ հետաքրքիր, լավ ուղությունը կարող է էժան լինել։ Երբեք։ Լավ հանգիստը երբեք չի կարող էժան լինել։ Բայց այստեղ գիտեք, որ հանգամանքն է էլի։ Եթե դու ուզում ես, նայես դու ինչ ես փնտրում, առաջին, եթե դու փնտրում ես ըստ քո գրպանի, դու երբեք չես ստանա, չես կարա փնտրես քո գրպանին հարմար լավ ուղություն, դա բացառված է, եկեք սենց միանգամից ֆիքսենք դա, հա, եթե դա լատարեինի վիճակներ չի, որը նոր նշեցի, հա, այսինքն մարքեթինգային ես ինչ քայլեր չի, հա, որ կարողանաս, բայց արդյունքում էլ թեկուզ, եթե դու վերցրել ես նույն քեզ վաղտա վիճակվել վերցնել այդ 49 եվրոյանոց տոմսը,
գնալ, դու միևնույնն է այնտեղ գտնվելով 7 հուտոր նույն Միլանում, հա? Ինչի՞ մի, օրինակ ինչի՞ Միլան ոչ թե չգիտեմ ուրիշ քաղաք, որտեղ Միլանից թանկ է, Միլանում ավելի թանկ է, որտեղ low-cost ընկերությունները իրենք աշխատում են հիմնականում նաև duty free-ների հետ, օթանավակայանների հետ, օթանավակայանները իրենց ֆինանսավորում են, որ իրենց օթանավը իջնի այդ օթանավակայան, որովհետև իրենք հասկանում են, որ զբոսաշրջիկը հայտնվելով այդ օթանավակայանում մինիմում գոնե մի հատ 50 եվրո կամ 100 եվրո ինչ-որ մի բանի վրա կծախսի, ունեն ընկերությունները այդտեղից քեշբեք է, այսինքն մեխանիզմ ինքը մի քիչ շատ հստակ է գործում, դա մեկը, եթե դու պիտի ծախսես ենթադրենք 2000 եվրո, ծախսելու ես, դու եթե քեզ բախտա վիճակվել ակցիայով տոմս առնել, պլանավորում էիր ծախսել 2000 եվրո, ակցիայով տոմսի պալագայում ծախսելու ես 1800 եվրո, մենակ տոմսի փողի այդ 200 եվրոն կարող ես ծախսես, բայց միևնույնն է դու դա ծախսելու ես, իսկ կա, բայց դու ես կազմակերպելու սա, քեքով ռել ընկնելու այդ գլխացավանքը, չվերթը չեղարկով չի լինելու մարդ, ում գնաս ասես, բա ես իմ չվերթը չեղարկվել է, ես ինչ անեմ, այսինքն դրա համար այստեղ գործի մեջ պետք միջնորդ tour operator կազմակերպություն, այսօր նկատելի է արդեն իհարկե երիտասարդության շրջանում ավելի շատ ռյուկզակով հանգստացողները շատ ենք մենք սիրում անվանել, ովքեր որ հենց նստած են սպասում են, թե երբ պետքա այժմ ակցիա լինի, որ այդ տոմսը վերցնեն, ռյուկզակը վերցնեն ու գնան, այսինքն այս մասան կա ու իրանք այդ ակտիվ են մասնա, ով չի նայում ընդհանրապես որակին, իր խնդիրը մեկն է գնալ ինչ-որ նոր բան տեսնելը, բայց մենք հայերս հիմնականում այդպիսի հանգստացողներ չենք, մենք սիրում ենք, որ կոմֆորտ լինի, մեր համար կոմֆորտ լինի, որ մենք գնանք օթանավում, մեր համար խոսացած լինի, որ մեզ էս տեղը պարտադիր տան, որ մեզ էս սենյակը տան, որ հանկարծ էս սենյակը կեղտոտ չլինի, որ հանկարծ չգիտեմ վայ ուտելիք էս ինչ վատներ, մի քիչ շատ հերթի մեջ էինք կանգնում, ծովի ափը լավը չէր, եղանակը արևոտ չէր, մի քիչ անձրև եկավ, այսինքն արդեն հասնում այն աստիճանի մեր բողոքները, որը tour operator-ի պարտականությունների մեջ չի մտնում, հասկանու՞մ եք, ստացվում է, որ մենք ռյուկզակով հանգստացող չենք, չէ, իհարկե դա ավելի շատ եվրոպական մշակույթ է, կարծում եմ մենք սիրում ենք ամեն ինչ լավը, բայց նաև սիրում ենք դրա համար քիչ վճարել, իսկ կան ուղություններ օրինակ, որոնք էլի մատչելի են, հասանելի են, ուղղակի հայ տուրիստը դրա մասին չգիտի, ոյ մոնը շատ ուղություններ կան, ընդհանրապես այստեղ հարցը մի քիչ խորքային է, որովհետև ճանապարհորդող մարդու համար կապ չունի ինքը որ երկիր է գնում, որովհետև մարդը ընդհանրապես եթե ինքը էությամբ սիրում է ճանապարհորդել, ինքը ցանկացած երկրում, ցանկացած երկրում կգտնի իրան հետաքրքիր բան, Թբիլիսի ինչքան են գնում մարդիկ մեքենաներով, շարունակաբար, չէ, մեծ մասաներ է գնում, նույն Թեհրան ինչի են գնում մարդիկ, այսինքն ճանապարհորդող մարդու համար, իրական ճանապարհորդող մարդու համար երբևէ պետքա տարբերություն չլինի ինքը որտեղ է գնացել հանգստանը, այսինքն մենք պետքա տարբերակենք մի քիչ այդ առումով ճանապարհորդողը և հանգստացողը, ու սենց հանգստացողը, հասկանում եք, այս տարբեր բաներ ա, մեր մոտ ճանապարհորդող մարդիկ քիչ են, մեր մոտ այտենց հանգստացողներ, որովհետև մենք ամբողջ տարի է քրտնաջան աշխատում ենք, ես վստահեցնում եմ ձեզ, եթե մենք Եվրոպայում մեզնից քիչ չեն աշխատում, մյուս երկրներում էլ ոչ ոք մեզնից քիչ չի աշխատում, ու մեր աշխատանքային գրաֆիկը ընդհանրապես հարմարեցված է աշխատողին, ոչ թե գործատուին, սկսենք այդտեղից, հա, որովհետև մեզ մոտ մենք շատ ենք սիրում, մեր մոտ ի՞նչ է, մեր մոտ աշխատանքային օրը սկսվում է մի հատ մի գավաց սուրճից, միջև գավաց սուրճը խմեցինք, մի հատ սիգարետը ծխեցինք, եկավ ընդմիջման ժամը, հետո գնացինք ընդմիջման ժամի, հետո ընդմիջման ժամին արեցինք, եկանք, արդեն մի երկու հատ գործ արեցինք, գնալու ժամն է, պարզ օրինակ, հիմա եթե աշխատանքային իրավիճակով հիմա փորձեմ զանգահարեմ ինչ-որ մեկին, կամ քնածա, կամ ռեստորանում նստած իր համար հացա ուտում, ու ցի այդ հարցը ասում, երկու շաբթի կգան կլուծեն կախտես, ես հիմա շաբաթ կիրակի է, չէ, հասկանում ես, օրինակ այդ ավիացիայում չկա, բացարձակ չկա, դրա համար մեր մոտ մի քիչ այդ 24/7-ը շատ է, ու այդ մեր ռիթմն է դարձել էլի կյանքի, ու մենք քանի որ ինչքանով ընդհանրապես ավիատորները իրանք ինչքանով տեղական, նաև այնքանով միջազգային ընկերություններ, որտեղ գործում են դրսի մարդկանց հետ,
իրենք միշտ պարտավոր են այդ բանի մեջ լինեն, ռիթմի մեջ լինեն, ու այսօր մեր բոլոր գրեթե ոլորտում այդ առումով ես իհարկե նկատում եմ, որ շատ մեծ առաջընթաց կա, որ ավելի ակտիվ են, ավելի արդյունավետ են, ուղղակի մի քիչ պակասում է էլի այդ կրկին կոնսոլիդացիան, մի քիչ թարմ մտքերը, որպեսզի ավելի հետաքրքիր դառնա մեր շուկան։ Եվ վերջում, որպես շատ ճամփորդած մարդ եւ ճամփորդությունը սիրող մարդ, ինչ ես կարծում, մարդու համար, տարեկան, հոգեկան, մենթալ առողջության համար քանի անգամ ճամփորդելն է լավ, օգտակար եւ պետք։ Իհարկե ֆանտաստիկայի ժանրից կլինի, որ ասեմ, անընդհատ, որովհետև ճանապարհորդելուց հոգնել, ճանապարհորդելուց երբեք հոգնել ընդհանրապես չի կարելի, որովհետև դա նորից նոր բան տեսնելը դա քեզ նաև կրթում է, մի քիչ այդ առումով ու այդ էմոցիաները քեզ հետո օգնում են հետագայում ստեղ առօրյայի ընթացքում, երբ որ դու ծանրաբեռնված ես, խառն ես լիքը քո գործերով, ավելի մի քիչ թեթև ամեն ինչ նայել, բայց օպտիմալ տարբերակ ես կցանկանայի, որ գոնե տարեկան 4 անգամ ժամանակ գտնեին ամեն սեզոնին տարվա 4 եղանակներին գտնել մի տեղ, փախնել, ինչ-որ մի բան տեսնել, հանգստանալ, հետ գալ, որովհետև վստահեցնում եմ ձեզ, ու կապ չունի ընդհանրապես որտեղ, կապ չունի ինչ բյուջեի շրջանակներում, ընդհանրապես դա թեկուզ թող դա լինի վիզերի 29 եվրոյով տոմսերը, ուղղակի պոկվեք ձեր առօրյայից, ժամանակ գտեք, ձեզ աշխատանքային օրից գրքով 20 օր հասնում է աշխատանքային, պլյուս ձեր հանգստյան օրերը, այսինքն եթե շաբաթ կիրակի եղավ 28 օր, ես այդ պրոֆեսիոնալ ծաղկածորից մաչելի է վիզերը, 28 օր հասնում է, բաժանեք 4 շաբաթների, 7 օր պլանավորեք, գնացեք, հանգստացեք, նոր բան տեսեք, վայելեք, տպավորված հետ կգաք հաստատ, այդ էմոցիաները ձեզ ոչ միայն առօրյայի, այլ ընդհանուր կյանքի համար պետք են գալու ու լիքը բանափոխվելու ձեր կյանքում, որովհետև ճանապարհորդելը ինչ շատ է փոխել, ճանապարհորդելը առաջին բանը ինչի մեջ փոխել է, փոխել այն, որ ես սկսել եմ ավելի շատ սիրել մարդկանց ու իմ համար կապ չունի ազգային պատկանելություն, կապ չունի ընդհանրապես ինչ տեսակի մարդ է, եւ այդ քննադատական վերաբերմունքը բացառապես իմ մոտից վերացել է, որովհետեւ այնքան բան ես տեսնում դրսում, այնքան մարդկանց ես տեսնում, հետո որ գալիս ես այստեղ մի քիչ համեմատության մեջ նայում ես, հասկանում ես, որ օքեյ, նորմալ է, լավ, մերոնք են, ու այդ սաղ մոտեցումը փոխվում է թե մարդկանց հանդեպ, թե աշխատանքի հանդեպ, իսկ հետագայում նաև կյանքի հանդեպ, ու ուզում եմ, որ շատ ճանապարհորդեն ու վստահեցնում ճանապարհորդելուց ձեր կյանքը ավելի կերկարի ու դուք ավելի գեղեցիկ կլինեք ներքուստ առաջին հերթին։ Շնորհակալ եմ շատ ինֆորմատիվ եւ հետաքրքիր զրույցի համար։ Ձեզ շնորհակալ եմ։ Մեր գործերին հաջողություն։ Իմ հյուրը Sky and More Travel ընկերության հիմնադիր տնօրեն Գևորգ Խաչատրյանն էր։ Ոնց էր, լավ էր։ Շատ լավ էր, շատ բանկստանը։ Ահա որ վատ էր, ահա որ։ Իտալիայում շատ չեմ եղել, բայց սիրում եմ իտալացիներին, իսկ նրանք միշտ ասում են, որ տարիները սիրեկաններին եւ գինու բաժակները չեն հաշվում։ Ես էլ սիրում եմ ավելացնել, որ զրույցներն ավելի անկեղծ են դառնում, հատկապես մեկ բաժակ գինուց հետո։ Ինձ կարող եք գտնել TikTok-ում, Telegram-ում, Facebook-ում եւ Instagram-ում, հղումները ներքևում են, նաեւ չմոռանաք բաժանորդագրվել YouTube-յանի մալիքին, որպեսզի ոչ մի կարևոր զրույց բաց չթողնեք։ Դուք դիտում եք Wine Talks-ը, ես Մարինա Գրեգն եմ, ոչ միայն հաջորդ գինոտ երեկո։